Նորաբաց գյուղը գտնվում է Երևանից 5, իսկ մասից քաղաքից 4 կիլոմետր հեռավորության վրա։ Բնակիչների հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է։ Մի մասն էլ աշխատում է Երևանում եւ Մասիսում։ Գյուղում կան մի շարք չլուծված խնդիրներ։ Ամենամեծ խնդիրը մեր ճանապարհների խնդիրն է, գյուղամիջյան ճանապարհների խնդիրն է, որ բացարձակ ճանապարհ չկա։ Մեր համայնքի համար մեկ խնդիր է, որպես այդպեսին հանդիսանում են մեր ճանապարհների անմխիթար վիճակը։ Երկրորդ ամենամեծ խնդիրը ողորմման ջրի խնդիրն է, որ գյուղը ոչ մի տեղից ջրաղբյուր չունի, հիմնականում խորքային, ոչ թե հիմնականում, այլ ամբողջովին խորքային հորերի վրա է։ Խորքային հորերն էլ այսօր 70-ական թվականների են, քայքայված, լցված, ամեն 5-10 օրը մեկ արտիզան հորերը վառվում են, ամեն մի փոխել է 152,000 դրամ փող արժե, 7 արտիզան աշխատում։ Որոշ հարցերի լուծումը, սակայն, գյուղում հաջողվել է գտնել։ Ամենակարևորը տրանսպորտի խնդիրն էր, որ ընդամենը 5 կիլոմետր էր քաղաքից հեռու, ժամը մեր տրանսպորտեր մտնում։ Հիմա այս 54-երի գալով տրանսպորտի հարցը կարգավորվեց։ Այս մի խնդիրը լուծվեց։ Նորմալ աշխատում է քաղաքային տրանսպորտը։ Ի տարբերություն հարևան գյուղերի, Նորաբացում գործում են երշիկեղենի, փայտամշակման և երկաթի վերամշակման արտադրամասեր։ Վերջին տարիներին վերանորոգվել է գյուղի դպրոցը։ Այսօր ընդամենը մի բան ես կարող եմ ասել, ես հպարտ եմ, որ ունենք այդպեսի դպրոց։ Արտադրությունը գործում է 93 թվականից և արտադրում է մոտորապես 40-50 տեսակի տեսականի երշիկեղեն։ Համայնքի բնակիչները մոտորապես ապահովում ենք 50-60 հոգի աշխատատեղեր։ 2011 թվականի գարնանից Նորաբաց համայնքում սկսվել են նաև եկեղեցու շինարարության աշխատանքները։ Մենք ուրախ ենք, որ մեր գյուղապետը այսպեսի եկեղեցի կառուցում է։ Նախ սկզբից ասեմ, որ 2002 թվականին ես ներկայացել եմ նախընտրական ծրագիր, որի մեջ եղել է եկեղեցու կառուցումը։ Իսկ արդեն գործնական քայլեր սկսեցին կատարվել 2008 թվականից։ 2008 թվականին մենք գյուղով, կարող եմ ասել, մեծ գյուղով արեցինք։ Նորաբաց համայնքի գյուղապետ ընտրություններին մասնակցում է երկու թեկնածու՝ գործող գյուղապետ, հանրապետական կուսակցության անդամ Գալուստ Գալստյանը և Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Գևորգ Ռուշանյանը։ Վերջինը չցանկացավ խոսել տեսախցիկի առաջ, միայն նշեց, որ գյուղացիները իրեն շատ լավ են ճանաչում և այդքանը բավական է, իսկ գործող գյուղապետը պատրաստ է շարունակել իր աշխատանքը։ Ժողովուրդը ինքը ճանաչում է և ինձ, և իմ օպոնենտներին, այդպես ասեմ, և ինքը իր գնահատականը կտա։ Կընտրի իրենց, ես առաջինը կշնորհավորեմ իրենց, կընտրի ինձ, կշարունակեմ աշխատել իմ գործում, կփորձեմ իմ փորձը և իմ ամբողջ ուժերը ներդնել մեր համայնքի և ընդհանրապես հայ ժողովրդի զարգացման, որովհետև համայնքը և Հայաստանը դրանք անբաժանելի մասեր են։ Գյուղում գաղափարական պայքարը հենց որպես այդպես գոյություն չունի։ Ցանկացած գյուղացու հարցնեք, իրանց համար բացարձակ մեկ է հանրապետականը, հարկավաճը, նա ովում բարեկամ, նա ովում ծանոթ, նա ովում ընկեր։